Արամ ողջույն, ինչ նորություններ կան Չինաստանին ուղված մեղադրանքներից, որևէ ապացույց կա, որ Չինաստանը սխալմամբ կամ դիտավորյալ վիրուսը բաց է թողել երկրի սահմաններից։ Ողջույն Դավիթ, այս հարցի վերաբերյալ այսօր եւ այս օրերին ընթանում է հետաքննություն, Միացյալ Նահանգների հետախուզությունը անցկացնում է հետաքննություն եւ ուսումնասիրում է այդ հարցը, թե եւ հիմնական խնդիրը այն է, թե արդյոք Չինաստանի Վուհան նահանգի վարակաբանական լաբորատորիայից տեղի է ունեցել արտահոսք։ Այս տեսության հիմնական ջատագովները նախագահ Դոնալդ Թրամփն եւ պետք քարտուղար Մայք Պոմպեան, ովքեր պնդում են, որ եւ կարծիք են հայտնել, որ Չինաստանի Վուհանի լաբորատորիա այստեղ է ունեցել արտահոսք, այդ որն էլ որ հանդիսացել է պատճառ համավարակի։ Պետք քարտուղար Պոմպեոն նաև նշել է, որ կան բազմաթիվ ապացույցներ, որոնք որ պնդում են այս վկայության մասին, սակայն որևէ ապացույց դեռևս հրապարակված չէ եւ ընդանում է հետաքննություն։ Ընդդիմախոսներն էլ մեղադրում են նաև հատկապես դեմոկրատ օրենսդիրները, կոչ են անում վարչակազմին, որպեսզի նրանք հրապարակեն այդ ապացույցները, եթե նրանք ունեն այդպիսին, և միևնույն ժամանակ որոշ վերլուծաբաններ նաև զուգահեռներ են անցկացնում Ջորջ Բուշ կրտսերի վարչակազմի հետ, որը որ ժամանակի 2003 թվականը մեղադրել էր Իրաքին քիմիական զերքի առկայության մեջ։ Ամեն դեպքում այս պայդրությամբ որևէ նորություն այս կապակցությամբ, որևէ ապացրապարակված ապացույց դեռևս չկա։ Դավիթ, Արամ, երբ կվերաբացվի երկիրը։ Վերաբացման խնդիրը շարունակում է մնալ արդիական եւ երեքշաբթի օրը նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել էր Սպիտակ խմբի հանձնախմբի կորոնավիրուսի դեմ պայքարի հանձնախմբի փակման մասին, հաջորդ օրը նախագահ հայտարարեց, որ փոխել է իր կարծիքը եւ որոշել է, որ երկարաձգի այդ հանձնախմբի գործունեությունը։ Հիմնական հարցը իհարկե շարունակում է մնալ տնտեսության վերաբացումը եւ հիմնական մտահոգությունը տնտեսության հետ կապված է։ Նախագահն որոշել է համալրել հանձնախումբը եւ որը որ պետք է նաեւ զբաղվի տնտեսության վերականգնմամբ, երբ պետք է կբացվի երկիրը, ասել դժվար է, քանի որ հիմնական խնդիրներից մեկը դա անհամաճապությունն է, այն վիրուսի, որը որ տարածված է կորոնավիրուսի Միացյալ Նահանգների տարբեր նահանգներում, տարբեր վնասներ է հասցրել կորոնավիրուսը եւ դեռևս դժվար է ասել, թե երբ կոնկրետ այն կարող է վերաբացվել։ Դավիթ, Արամ, իսկ ինչ զարգացումներ կան դեղամիջոցի ստեղծման գործից, առաջընթաց կա։ Պատվաստանյութի հետ կապված կան եղան որոշակի զարգացումներ, հայտնի է, որ Ամերիկա հայ Նուբար Աֆեյանի հիմնադրած եւ ընկերությունը Մոդեռնան վերջերս ստացել է Միացյալ Նահանգների սննդի եւ դեղորայքի վերահսկողության գերատեսչությունից իրավունք թույլտվություն սկսել երկրորդ փուլ ուսումնասիրությունների։ Այս նշենք, որ այս պատվաստանյութը, որը որ առաջարկում է Մոդեռնան, առաջին էր, որ ստացել էր Միացյալ Նահանգների կառավարությունից թույլտվություն սկսելու փորձարկումներ անցկացնել հիվանդանոցներում եւ այժմ անցել է երկրորդ փուլում է։ Եվ բացի նաեւ Մոդեռնայի տրամադրած տեղեկության համաձայն շուտով կարող է, եթե ամեն բարյաջող անցնի երկրորդ փուլում, ապա երրորդ փուլը նրանք նախատեսում են սկսել ամռան սկզբին։ Դա հույս է նշնչում, որ եթե նաեւ երրորդ փուլի հաջողության բարյաջող անցկացման դեպքում հնարավոր կլինի միգուցե մինչև տարվա վերջ կամ հաջորդ տարվա սկզբին խոսել արդեն պատվաստանյութի մասին։ Այս ուղղությամբ այլ կազմակերպություններ եւս, այլ ընկերություններ եւս տանում են աշխատանքներ եւ առաջարկում են իրենց պատվաստանյութերը, բոլոր աշխատանքները դեռևս ընթացքի մեջ են։ Դավիթ, շնորհակալություն, ամերիկյան շաբաթն ամփոփում էին Կարամավետիսյանի հետ, Ամերիկայի ձայնից։